Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Օրվա ու առաջիկա շաբաթվա եղանակը զեկուցված է արտակարգ իրավիճակները նորմայի սահմանում, գազի ջրի լույսի խնդիրները գրեթե լուծված, քաղաքը մաքուր։ Փոխքաղաքապետն անցնում է մայրաքաղաքի մյուս խնդիրներին։ Կենդանաբանական այգին կմնա իր տեղում։ Պարզելենք, որ կենդանաբանական այգու բալանսին բավականին մեծ տարածքներ կան հենց այդ նույն հատվածում, եւ նաեւ բնապահպանական վարչությանը հանձնարարական եւս մի կենդանաբանական այգու իրենց ունեցած տարածքների շրջանակում կենդանաբանական այգու ընդլայնման նախագծի վերաբերյալ ժամկետը 1 ամիս 2-ին էլ։ Աջափնյակի մետրոյի նոր նախագիծը միաժամանակ երկրորդ և երրորդ փուլում է։ Ըստ խոստումների նոր կայանի շինարարությունը սկսվելու է 24 թվականին։ Սա դեռ ամենը չէ։ Էլիան ակնկալունի քաղաքային իշխանությունը։ Շուտով պետք է հայտարարենք Սուրմալուի մերձակայքում նոր կայարանի կառուցման նախագծի մասին, դրա տեխնիկական առաջադրանք ենթադրում են պատրաստ է, գնման ընթացակարգի վերաբերյալ նույնպես մի առանձին հանձնարարական ֆիքսենք։ Մայրաքաղաքի փոստերից Ավինյանն էլ չի դժգոհում, նախորդ չափատվա խիստ հանձնարարականը տեղ է հասել։ 148 տոննա ասֆալտ է օգտագործվել վարչական բոլոր շրջանների փոստերը լցնելու համար։ Գծանշումից է փոքրինչ դժգոհ փոխքաղաքապետը, հրահանգում է պրիմիտիվ հարցերին արագ լուծում տալ։ Կարելի ասել, որ փոսալցման աշխատանքները կարելի է բավարար գնահատել, չնայած որոշ որակական և տեղ-տեղ նաև ոչ ամբողջական աշխատանքներին, բայց եթե այս ամենը հնարավոր էր անել մեկ շաբաթում, նշանակում է, որ մենք տենց մեկ ամիս ու կես չպտի սրա մասին խոսեինք։ Օրակարգում նաև կոնդի ու նորագյուղի վերակառուցման հարցն է։ Ավինյանը հանձնարարում է անել այնպես, որ չխախտվեն կոնդեցիների իրավունքները։ Փաստացի իրենց սեփականության իրավունքի գրանցումն է, այն սահմաններով, որ իրենք որպես փաստ տիրապետել են տարիներով, որպիսի հետագայում կառուցապատման ծրագիր իրականացնելու ժամանակ իրենք խնդիր չունենան կառուցապատողի, օտարողի, մյուսի, այսինքն իրավունքների խախտման հետ կապված հարցեր չունենանք։ Վթարային շենքերի հարցով էլ փոխքաղաքապետ Սուրեն Գրիգորյանն է խոստանում լեզու գտնել բնակիչների հետ։ Շատ դեպքերում ասում է, վթարային շենքերում ապրող մարդիկ վիճարկում են ոչ թե շենքի, այլ մուտքի վթարայնությունը, ուզում են իրենց չանհանգստացնեն։ Հերմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։